ի պատասխան ձեր հարցերին, որոնք գրել եք մեր YouTube-յան եւ Instagram-յան էջերին, այդ թվում նաեւ Papa-ի էջին, ես ձեզ կասեմ. Այո, ես խաղալու եմ եթերաշրջանում ու ես տնեցիկի հետ չեմ կրվել։ Այսօրվա վլոգը կվարեմ ես։ Դե, մեկ էլ ես։ Չի մենաշնորհ։ Որոշին են գնանք սայ խանգարենք։ Բոլորին խանգարենք, բոլոր գործերին։ Գեվ, ոնց ես։ Օրո։ Տեսանը հետևյալն է։ Ավելի սոսը բոք։ Այդ դուրս է սանը պլանը։ Փափեմ։ Մայ դարձես։ Ես բավարարա։ Ինչ է կանում։ Ինչ է կանում։ Ինչ է կանում։ Մասն եմ սարքում։ Քիչ են ասել եթեքը։ Որսի։ Լիքը բանալիներ կամ բայց մենք ուղղի չենք գնացել ո՞ն է դա։ Սա պետք է փորձենք։ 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 Ասեք, ես ցույց տամ, էլի։ Ցույց տամ ձեզ այդ կամերայով, որտեղ կանք ու էս շատերը կհիշեն։ Ես մեր անցած տարվա ցուցակն եմ։ Լիքը ռոյալի բու։ Մենք յաշարան։ Արդեն 5 օր է մենք ճամբարում ենք մեր ուտելիքը հապավում է դեգուստո ֆուդ ստուդիոն։ Ասեմ, որ շատ համով է։ Ժողովուրդ, պետք է ինչ-որ քար մանգանք շոմկայի համար։ Տարինը բադերի հետ կռիվ է անում։ Եկեք ասել եք կլուր ջրոտ քարա պետք։ Ուրիշ կարոս փորը։ Ուս սորը որ լուրջ է շոմկի է մարը ջրոտա։ Որ ես լուրջով խնդում եարա։ Նայք ու մամանա հիմա շոմկի։ Դեմ աստեքցումա դեմքը փակում է սիրուն։ Նայ։ Շատ գեղեցիկ եք։ Բայց լեցը նկարել են։ Չէ, նկարել ենք էս իրան, բայց սենց անում փորի։ Մածս հարցամ էլի ուղում։ Այո։ Ինչու եք դուք իմ կենսաբարական մայրը, բայց դերով խաղում եք Աննա Մարիայինը։ Հայրիկին հերցրեք։ Հան։ Ուծրի աշկս։ Տենց ենք որոշել։ Ոչինչ, պապ ջան։ Մի օր էլ ես ցանալ կգնամ։ Ու ուրիշը կխաղայեմ պապան։ Կարծես ինչի՞։ Կասեմ, որովհետև ես տենց եմ որոշել։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսօր մեր ստուդիայի Իվանի ծնունդն է, ու մենք որոշել ենք այսօր պրանկ անենք ընկերայիկի հետ, որ գիշերը ժամը 12-ին ընկերայիկը մեզ կանչել օյա ժողով, մեր վրա շատ ուժեղ ժղայնան, հա, ու հետո վերջում բերենք տորտ ու Իվանի ծնունդը շնորհավորենք։ Լավ, եթե անում եք, ուրեմն թերի եք անում։ Գիտեք, եթե փոքրին մասն է, ոստո չեն կարող ունեն ամեն վարկյանը ես կողը։ Ես ո՞նց եմ անում, որ սաղից սուս է կլինում մենակս։ Գոլ է։ Ապեր բոլորիդ ասել եմ, բոլորիդ ասել եմ, բերեք, լսեք ստեղ։ Խիա, գնացես սենյակ դրե տանը ինչ նորից։ Ընկես տելա։ Մի հատ կգա կասեք, ում սենյակում եք գտել դա։ Գիտեք, ի՞նչ է գտածը, բոլորին։ Happy birthday to you. Happy birthday to you.
ձեզվա վլոգը վերջացավ։ Դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին և գրեք կոմենտներ, եթե հավանեցիք։ Այսօրվա համար այսքանը։ Սպեսյուն։